Ովքեր են այդ դժողները եւ ուր էին այսօր։ Չգիտեմ։ Գործով կան։ Տեսեք, նախաքննության փուլում 4 անց ցուցմունք է տվել, խայտաբղեց իրականության հետ անհասկանալի չհամեմատվող եւ իրար հետ չբռնող, ասենք ասեմ, բաց լեզվով։ Ինչպես։ Ովքեր են ժեխերն են նիկոլական, որոնք որ 18 թվականին ողջևորվել են, որ կարող են ցուցմունք տալ։ Ասեք մեկը կա, որ ցուցմունք է տալի, որ Դավիթ իր զենք կար եւ մեքենայից կախված կրակում էր մարդկանց վրա։ Այսինքն կռիվ կինո էր նկարագրում, որտեղ կա մի քանի 100 մարդ եւ մի քանի 100 ոստիկան։ Եվ 5 ոստիկան, ովքեր որ այդտեղ են եղել, ասում են նման բան չի եղել եւ առասարակ ոչ մի հակաիրավական բան չի արել։ Այդ մարդիկ եկել են դատարանում, արդեն տվել են քիչ թե շատ նորմալ ցուցմունք, այսինքն փրկում են իրենց սուտը եւ ասել են, որ Դավիթը ոչինչ չի արել։ Հիմա իրավաբանական արժեքով սա 0 է այս գործը, բնականաբար սա քաղաքական հետապնդում է, Նիկոլ Փաշինյանը սարսափում է նորմալ հայ տղամարդկանցից, դրանց հերթական դրսևորումն է։ Դուք նաև այսօր կալանքի, այսօր միշտ սա մասին խոսք եղավ, չեն կալանքի։ Այսօր խնդրում ենք, որպեսզի դատարանը արտահայտ քննարկեր խափման միջոցի հարցը, թեպետ ասեմ, կալանավորողները Նիկոլը, թողնելը Նիկոլը, հաստատ մենք Հայաստանում, մենք որպես ժողովուրդ չենք արժանացել դատարան ունենալու երևույթին, եկեք ինքնախապեյությամբ չզբաղվենք։ Դուք միտում տեսնում եք այս հետաձգման մեջ, որ դուժողները չէին եկել։ Դուժողները այն նիստին էլ չէին գալի առաջացանում։ Այսինքն դուժողների վերաբերյալ ոչ մի բան չկա, ինչ դուժող մեր մեջ ասած։ Պարտադիր չէ, Ոչ, պարտադիր չի։ Միտում դե հիմա ինչ ասեմ, չեմ կարծում, որ դատախազը հատուկ աշխատանքից ազատվել է, որ այսօր հետաձգվի։ Պարոն Հատվանյան, ասում եք քաղաքական ինչ նկատում եք, ինչից հետո նա հայտնվեց իշխանության։ Ամենասկզբից էլ եղել է, 18 թվականից էլ եղել է, որպես ժողովրդի կողմից ընտրված ՀԿ-ի տեխնացու, հետո իր դաշինքով ընտրված տեխնացու։ Չմոռանանք, որ Դավիթ Համբարձումյանը առաջինն է, որ ընտրություններով Նիկոլին հաղթեց Հայաստանում, եւ դա իրեն չի ներվում իհարկե։ Հիմա էլ դե վարչապետի միասնական տեխնացու է խորհրդարանական ընդդիմությունից, բնականաբար դա էլ չի ների։ Բաթորի վրա հաշտ ունի, բա ոնց կների։